Սա կարծես առաջի դեպքն է պատմության մեջ, որ վեհափառին մեղադրյալի կարգավիճակով բերում են դատարան, դատում են նաև այլ հոգևորականների, դուք ևս մեղադրյալի կարգավիճակ ունեք։ Ընդհանուր այս սարքված քրեական գործերի վերաբերյալ ձեր դիրքորոշումը և արդյոք իշխանությանը կհաջողվի հասնել իր նպատակին կաթողիկոսի հեռացման։ Սա հալածանք է հայ եկեղեցու նկատմամբ։ Ես չեմ կարծում, որ իշխանությունները պիտի հաջողեն մեր ժողովրդի մեջից մեր հավատքը, մեր քրիստոնեական արժեքները արմատախիլ անելու։ Այսինքն, քաղ հասարակությունը, հավատացյալները սրբազան, արդյոք եկեղեցու կողքին կկանգնեն և Վստահաբար կկանգնեն։ Վեհափառը այստեղ ինչ անելիք ունի, միայն չհեռանալ։ Վեհափառը իր անելիքը ամեն օր անում է։ Ամեն օր։ Աստծուն, ժողովրդին, ինձ, ձեզ, մյուսներին։ Եվ ազգային ժողովում տեսնում ենք նրան ավազանի անունով է կոչում։ Սա արդյոք փորձում են պիտակավորել, վիրավորել կամ ցույց են տալիս, որ չեն ընդունում, հա, մեծ ամբիոնից այդպես խոսել վեհափառի մասին։ Դա հալածանքի դրսևորում է։ Այդ տեսակ փորձում են նվաստացնել, փոքրացնել ամենայն հայոց հայրապետին, բայց դա չի խոսում ամենայն հայոց հայրապետի մասին, դա խոսում է իրենց արժեքային համակարգի մասին։